Գյումրիում 2020 թվականը շինարարական կլինի, մեկնարկն արդեն տրված է։ Ստորագրվել է հուշագիր Գյումրու համայնքապետարանի եւ Վահագն եւ Սամվել սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնորեն Սարգիս Ալոյանի միջև։ Հենց այս կազմակերպությունն է շահել մրցույթը կատարելու շուրջ 1.5 տասնյակ փողոցների վերակառուցման աշխատանքներ։ Բարի եր, ես Գյումրիում վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի կողմից իրականացվող ծրագրի առաջին և երկրորդ չափաբաժիններում ներգրավված փողոցներում վերակառուցման աշխատանքները կմեկնարկեն առաջիկա օրերի ընթացքում։ Գյումրու համայնքապետ Սամվել Բալասանյանը առանձնացրեց նշված փողոցները, շեշտելով, որ ժամկետները սեղմ են, անհրաժեշտ է մինչև աշուն աշխատանքներն ավարտին հասցնել։ Սկսելու ենք աշխատել, շինարարին ճանաչում ենք, գիտենք, ինձ որ ինձ թվում է, որ պարոն Գրիգորյան, մենք շատ լավ կսկսենք աշխատել։ Ժամկետները սեղմում են իհարկե, որովհետև Գյումրին հյուսիսային մաս է հանրապետության և երևի մինչև նոյեմբերի վերջ կարողանանք ավարտել։ Պետրաշի առաջի լոտի մեջ ընդգրկված է 5 փողոցներ՝ Օզանյան, Վարսիխը ճյուղի, ուրեմն Նրբանցք, այնուհետև Տեր Գաբրելյան փողոց և Երևանյանի մի հատվածը, որը հիմնականում ընդգրկված է ջրահեռացման հետ կապված։ Երկրորդ չափաբաժնի մեջ են մտնում նաև Հաղթանակի Բողոտայից Մուսայելյան փողոց և Տերյան փողոցից մինչև Գորկու փողոց ընկած հատվածները։ Կասֆալտապատվեն նաև այդ հատվածի մեջ մտնող անմխիթար վիճակում գտնվող փողոցները։ 3142 մետր։ Ընդհանուր արժողությունը Եվրոյով ավելացված արժեքի հարկի հետ 2.211.000 է։ Մրցույթը շահած շինարարական կազմակերպության տնօրեն Սարգիս Ալոյանը շեշտեց. Գյումրիում շինարարական աշխատանքներ առաջին անգամ չէ, որ կատարվում են։ Ծանոթ են փողոցների կառուցվածքային առանձնահատկություններին։ Բնականաբար վստահեցնում ենք, որ բոլորի սպասելիքները միանշանակ արդարացնելու ենք ու հետագայում աստծո կամոք նաև եթե բախտ վիճակվի ոչ միայն Գյումրին, նաև Հայաստանի Հանրապետության բոլոր տարածքները փորձելու ենք անենք, որպեսզի հաջողենք մեր երկիրը շենացնենք։ Դեռևս պարզ չէ, թե վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի ծրագրով հիմնանորոգվող փողոցների երկրորդ փուլի երրորդ չափաբաժնի աշխատանքները, որ շինարարական կազմակերպությունը կկատարի, հայտարարված է մրցույթ։ Այս շարքում են Շարատալյան փողոցի միջնամասը, Շինարարների և Տիմիրյազև փողոցները, ինչպես նաև Կայարանամերձ հրապարակն ու այլ փողոցներ։ Տիգրան Ուհի Գուրղինյան, Արթուր Մարգարյան, այսօր։